Այս խտության ունենք, հա։ Լսի, էս ինչ լավ բաներ են։ Այս շատ հետաքրքիրն են։ Հələ նայեք։ Նա գիտեք, որ սենց բան կա։ Ենթադրում եմ, դրա համար եմ ասում, պարոն Ավինյան, պետքա լայնորեն լուսաբանել։ Այս բակից դուրս վստահում եմ մի քիչ 200 մետր են կողմի ժողովրդից շատերը չգիտեն, որ ստեղ սենց բան կա։ Էս երբ հա դրվե։ Նախորդ տարի։ Կարևորը բակերի ժողովուրդն է։ Չէ, բայց մարդիկ իմանան, որ գալիս է, որովհետև այնեն չի, չէ, որ ստեղ սարքել եք վերջ, ավարտ։ Այսինքն սենց գնում է, մարդը պետք է իմանա, որ հաջորդիվ իրանց բակն ա լինելու, ու այդ շատ կարևոր բան է, շատ կարևոր բան։ Հա, հեսա գնում ենք նայենք, ուղղակի չէի տեսել, նաև էս առաջի անգամ եմ սենց բան տեսնում։ Հələ ստեղ նայեք, հələ ստեղ նայեք։ Բարի լույս։ Երեխեք խաղում են ստեղ։ Լավ օր ձեզ։ Մեծերը դե պարզ է, բիսեդկում են խաղում։ Հələ նայեք, ստե նայեք հələ։ Էլի եմ ասում, հիմա լսեք, որ պրոսպեկտում մի հատ այսքան փոս լներ, այսքան։ 63 հոգի, ասենք անուններով կարամ, ասենք բանից, Կալուգայից սկսած մինչև ուր ասեմ բան, սելֆի կանեին, ես քանի հոգի եք տեսել, որ գա ստեղ ասի, էլը տեսեք ես ինչ կա։ Քանի, ես չեմ տեսել, օրինակ, ես կատարյալ նորություն է ինձ համար, որ Երևանի կենտրոնի բակում սենց բան կա։ Լավ բաներին շուտ ենք սովորում։ Չէ, լավ է, ես ուրախ եմ, որ շուտ ենք սովորում։ Ես ուրախ եմ, ընդ որում ես ուրախ եմ, որ շուտ ենք սովորում։ Ես ուրախ եմ նաև, որ ասում եմ, միտեղ տասնյակ տարիներով որ կարա փոսը լինի, մարդիկ սովորեն, անցնեն գնան դրանով, հետո այդ փոսը տասնյակ տարիներով չլուծված լուծվի, մարդը 3 օր ուրախանա, չորրորդ օրը արդեն իր համար սովոր, ու սա լավ է, ու սա լավ է, որովհետև մարդը հասկանում, որ վերադառնում ենք նորմայի մեջ։ Հա, դա լավ է, ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ, բայց այստեղ կամ այնտեղ մի հատ փոսը լիներ, այնտեղ մի հատ փոսը լիներ, կգային, կնկարեին ու ունենց կպային, որ հանկարծ սա տեսախցիկի մեջ հանկարծ չընկներ, հանկարծ չընկներ։ Ասենք նախկին քաղաքապետով, բանով, տենց, էլի, մինչև բան, մինչև ուր ասես, ՀՀԿ, ՀՀШ, չգիտեմ, ԱԻՄ, բան, տենց, հա։